Այսօրվա դրությամբ մեր հաստատված զոհերի թիվը 135 է, բայց ցավոք մենք գիտենք, որ այս թիվը դեռևս վերջնական չէ, ունենք նաև բազմաթիվ վիրավորներ, և պարոն Պապիկյան, ես նախ կուզեի ներկայացնել օպերատիվ իրավիճակը այս պահի դրությամբ։ Պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, օպերատիվ իրավիճակը այս պահին գնահատվում է հարաբերական հանգիստ, երեք գիշերվա ընթացքում հրադադարի ռեժիմը պահպանվել է ստեղության, և կարող եմ նշել, որ զինված ուժերը շարունակում են կատարել իրենց առջև դրած խնդիրը։